ես վտանգեցին, ես շատ հիասթափած, եվ հիասթափած եմ, որ ապրում եմ Հայաստանում։ Ինչու, ինչն է եղել պատճառը, որ հիասթափած, ամենց ուշադրության չեք արժանացել։ Չէ, շնորհակալ եմ, ուշադրության արժանացել եմ, նման մարդիկ հայ կոչվելու իրավունք չունեն։ Այսինքն որ թե կորույս մայրերին անհրաժեշտ հարգանք չեն տվել, որդիներին չեն հարգել, որն է եղել ձեր հիասթափության պատճառը։ Այո, որդիներին չեն հարգում, ծնողներին չեն հարգում։ Ես բոլորի հետ եմ շփվում, տեսնում եմ, իմ ամբողջ շուրջը տեսնում եմ, ուղղակի թողնել են արտահայտությանս համար, բայց այդպես է։ Կներեք, անուշադրությունը քաղաքացիների կողմից է, որ ձեզ հիասթափեցրել է, թե իշխանությունների կողմից էք դուք։ Ոչ, իշխանությունների կողմից ես ոչ մեկից դժգոհ չեմ, քաղաքացիների։ Կան քաղաքացիներ, որ իրանք, ասենք, տվյալ տեղում իրանք պահել չգիտեն, չգիտեն իրենց կողքը ով ականաց։ Չէ, որ լսում ենք այդ ամեն ինչը։ Ուղղակի ես շատ եմ ափսոսում, որ այս բոլոր զոհերը հանուն մեր հայրենիքի հանուն հայ տվեցին։ Ամեն մեկը չի, որ հայ կարող է կոչվել։ Անընդհատ նշում եք ինչ, որ ինչ եք լսել, որ ձեզ խոցել է։ Ինչ եմ լսել, չեմ ուզում արտահայտել, բայց շատ բաներ եմ լսում։ Թող չգնային, թող չկրվեին, իմ որդին զինվոր ա եղել, իմ որդին կամավոր չի գնացել, կամ իմ որդին աշխատանքի վարում չի եղել, իմ որդին ընդամենը եղել ա 9 ամսվա զին ծառայող։ Դա ինչ ա նշանակում, իմ որդին խոշտանգվել ա այդ ամբոշնակաների մոտ, ա ոնց կա նման արտահայտություններ անեն։ Ես իմ որդու նկարները դրա համար եմ պահում, երբ որ չհանդարտվեն, ես այդ նկարները չեմ պատրել, երբ որ իրանք կզգան, որ ես բոլորը հերոսներ են եղել ու կհարգեն, այն ժամանակ ես կպատրեմ այդ նկարները։ Շատ տհաճավոր նման արտահայտություններ են անում։ Ես ուղղակի կխնդրեի, որ միայն հարգեն, ոչ թե մեզ, իրանց հարգեն։ Մի հարց էլ, եթե կարելի է, ձեր որդին քառորդյա պատերազմի որ օրն է։ Ապրիլի 2-ին խոշտանգվածների մեջ էր, 18-ների, 18 կորածների հետ էր։